Ալպյան արոտավայրերով հարուստ գուգար գավարի հողում պանիր արտադրելու հարյուրամյա բաղադրատոմսերը լավ են պահպանվել, ինչի արդյունքում տաշիրի պանիրը հայտնի է ու պահանջված ոչ միայն Հայաստանում, այլև արտերկրում։ Տաշիրում և ողջ հանրապետությունում չեն կասկածում, լավագույն պանիրն արտադրվում է հենց այստեղ, իսկ տաշիրյան պանիրը սպարողին առավել ճանաչելի դարձնելու համար էլ արդեն 4-րդ անգամ պանրի փառատոնը համախմբում է պանրասերներին ու պանրագործներին։ Նույն օրը տաշիրցին նշում է նաև քաղաքի 172-ամյակը։ Հասարակություն երբեք անբագաշ չի եղել բերքու բարիկը իր օջախից։ Այսօր մենք միմյանց շնորհավորում ենք, միմյանց համար աղոթում ենք, միմյանց օրհնում ենք, քանզի քաչ հասկանում ենք ավետարանական այն պատգամը, որ ասում է. բոլոր ձեր գործերը թող լինեն աղոթքով, սիրով և այդ դեպքում կունենաք հաջողություն։ Ահա վասիկ, դուք աղոթքով եք սկսել ձեր գործը, սիրով եք սկսել ձեր գործը, ուստի և Աստված օրհնեց տաշիրը և տաշիրցիներին։ 12 տեսակի պանիրներ են սեղանին դրված, և ազգային, աղաջրային, և եվրոպական դեղին պանիրների, և էկզոտիկ պանիրների տեսակներով, որոնք որ ըստ ճաշակի ու քիմքի պահանջների կարող են ծառայել։ Մարզի ղեկավարը համոզված է, այսօր տարածաշրջանի լավագույն այցեքարտը դարձել է հենց պանիրը, և սպասելիքները տարեց տարի գնալով ավելանում են։ Ամեն տարի մենք ուսումնասիրություններ կատարում ենք Հայաստանի Հանրապետության ներքին շուկայում, գրեթե ամբողջությամբ է սպառվում, բայց լավը նաև, որ վերջին տարիներին մենք տանիրը նաև արտահանում ենք, հիմնականում դեպի Ռուսաստան։ Կար ժամանակ, երբ որ պանիր արտահանվում էր նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այս պահին առյուծի բաժինը արտահանվում է Ռուսաստան։ Մենք հստակ գիտակցում ենք, որ վերջին տարիներին մի փոքր պանրի իրացման խնդիր ունեցանք, և մենք փորձում ենք նման միջոցառումներով Հայաստանի Հանրապետությունում իրականացվող ցանկացած նմանատիպ էքսպոներով անպայման մեր պանրի արտադրանքը ներկայանալի դարձնենք։ Տոնական օրը լավագույն պանրագործները պարգևատրվեցին պանրագործության զարգացման մեջ իրենց կատարած աշխատանքի համար։ Շնորհակալագիր Հայաստանի Հանրապետության Լորումարզի Նորաշեն համայնքի ղեկավար Արմեն Բաղդասարյանին, պանրագործության մեջ ունեցած գնահատելի ավանդի և տաշիրի ավանդական 4-րդ պանրի տոնին ակտիվ մասնակցության համար։ Լորումարզվետ Արթուր Նալբանդյան։ Ամեն տարի ոնց մեր քաղաքապետը սկսել միջոցառումը, մենք մասնակցել ենք փառատոնին, և շատ լավ է, գյուղի պանիրն ենք ներկայացնում, արտադրողին ենք ներկայացնում, հարցնում են դրանից հետո, սա ումնա, զնա ումնա, մենք էլ ասում ենք, ես այն մարդու պանիրն ա, ես այն մարդու պանիրն ա, և պաների հետ մեկտեղ էլ միշտ իմ սեղանը, մեր սեղանը եղել ա հարուստ ուտելիքի տեսականիով, որ հյուրասիրենք մարդկանց։ Հյուրերը շրջեցին տաղավարներով, համտեսեցին տաշիրյան պանիրը, ուժ ու եռանդ մաղթելով պանրագործին, ու նաև շնորհավորելով տաշիրցուն իր քաղաքի 172-րդ տարեդարձի կապակցությամբ։ Անահիտ Կարապետյան, Արենավաքյան, Մոլորակ, Տաշիր։